ասում եմ մարդ չի գնում որ եկեղեցու տեղը չի իմանա սա Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին է նորից այս ճանապարհը գնում է դեպի Օակաձև զբոսայգի սա Երևան քաղաքի գլխավոր եկեղեցին է հիմա Սա Երևան Քոչարն է ու մենք սկսում ենք Երևան Քոչարով քայլել դեպի Հաջազնունը Սա Երևան Քոչարի ու Հաջազնունու հատման կետն է հատում ենք Երևան Քոչարը ու այս տեղից հատնում ենք արդեն Քաջազնունու փողոց քայլում ենք եթե չենք շտապում հանգիստ ենք քայլում եթե շտապում ենք քիչ ավելի արագ Նաչո Հյուրանոցը Նաչո Հյուրանոցը Նաչո Հյուրանոցը Հյուրանոց կողմերը Դեղատը ներկան շենքերի առաջին հարկում Շենքերի նացինք Ուղիղ Քաջազնունը գնում ենք նախկին Կուզնեցովը Նախկին Կուզնեցովը Ուղիղ գնում ենք Աչմայթով ավելի հարմարը Ձարմով ձախմայթը համարյա հնարավոր չի ենք տարգործը Սա Սիմոն Վրացյանն է, որը գալիս ու այսպես այս մեքենայի նման հատվում է Քաջազնունու փողոցով։ Եվ ուղիղ այս հատման գծում տեսեք Ծիրան սուպերմարկետն է։ Իսկ սա այդ գույրերի միավորում կոչված շենքն է։ Այսպես մենք պատուհանները երևում է, բայց առայժմ այդպես չենք շեշտում, այս հետո իգուցե հետ շեշտում, ահա, անցանք ուրեմն սուրը Վրացյան փողոցը, Սիմոն Վրացյան փողոցը, Ծիրանը տեսանք, ահա, փոքրել ենք, այստեղ ներլիկ այսպես կրպակներ կան, այստեղ շատ համարտակ հաց են վաճառվում, ընդմիջման համար ինչ-որ բաներ կան, կարող պայտական գործարուք ունենակ կոշիկներ, այս կոշիկները հես տեսում են, կարող չում բաներ են նացիրաններ, եկանք ես տեր օպլիա, այս ամեր շենքի գլխավոր մուտք, այդպես ասեմ, գլխավոր մուտքի այս դրանը ամենասկզբում դրել ենք, բացարթակը, բայց այս պահից արդեն մեր աֆիշաներ կան այստեղ դրված ուշադրություն դարձրեք ահա այս մեր բացարթակն է սա մեր ներկայացումների ընթացիկ ներկայացումների աֆիշաներն են այս բալիկը ես հակամարտն եմ անկել իր հետևից մտանք ներս ու պիտի գնանք Հոպլա, այս է սնակով ասում է բաց հարթակ, ու է այսիք, ոնց աստիճանը պիտի բարձրանենք դեպի վեր, ու այստեղ հնակրվում բաց հարթակ սնակացության տարձ դեպի եսկով, քայլում են դեպի եսկով, այնտեղ արջերում արդեն երևում է բաց հարթակը, բայց այստեղ էլ ասում է, որ այսպես ուղիղ պետք է գնանք այստեղ, ասում է, որ պիտի թեքվենք, շատնով թեքվեցինք, ահա, այստեղ ինչ-որ կարող ենք խառնվել, բայց օպլա, ինչ-որ խառնվեցինք, այստեղ էլի պատը նրված է, բաց հարթակ, ասում է, ուղիղ պիտի գնաս, ուղիղ կարող ենք ընդհանրելսա, բայց օպլա, այս անկյունում, ահա, հանցերթե, ասում է,
էլի պիտի բարձրանա, սա երկրորդ հարկն է, մենք էս աստիճաններով պետք է բարձրանանք երրորդ հարկը։ Օպլա, սանք երրորդը, այստեղ ասում է ուղիղ, ուղիղ գնա, այստեղ էլ ասում ուղիղ գնա, էլ ուղիղ չենք բարձրանի։ Հալիս ենք ուղիղ, այստեղ լույսը վառում ենք, որ լույս լինի, ահա, ու այստեղ ինչ-որ ունանց համար ծանուտ բաներ կմնեն, ունանց համար անծանուտ, ու այստեղ բաց հարթակն է, մտեցենք այստեղ, ու արդեն կարող ենք մի քիչ այսպես անել, ու դուրը բացեք մտնել ներս, դուրը բացեցինք, օպլա, մտնանք ներս, այստեղ վարդը մեզ սպասում է, այստեղ կոնֆետներ կան, այստեղ իհարկե դրոպեին մեկ ուրիշ մարդ կլինի, այս մեր միջանցքն է, այսպես մի քիչ պտտվենք, ահա, ու օպլա, մտանք այստեղ, ահա, սենց այս աթոռներից որևէ մեկը կլինի ձերը, կամ այս աթոռներից որևէ մեկը, այս տարածությունը ձեզ միշտ մեծ ուրախությամբ ու սիրով սպասում եմ։ Հուսամ այսքանով օգնեցի ձեզ։ Բարի կալուստ արդյոք։